Իրավունք TV-ի եթերում անցկացնում ենք սոցարձում։ Տեսնենք, թե ինչպես են վերաբերվում քաղաքացիները այն փաստին, որ կաթողիկոսին ոստիկանները չթողնեցին մտնել Սարտարապատի հուշահամալիր։ Ճիշտն ասած, չեմ հետևում քաղաքականության տարածքից։ Շատ վատ։ Թուրք պետությունը, ղեկավարությունը։ Շատ վատ։ Մենք քաղաքականությամբ չենք զբաղվում։ Դերական։ Ինչու՞։ Այդպես եմ կարծում։ Չկարող ենք նաբանել։ Վայ, գիտեք, այդ մի քիչ դժվար է վիճակից ելնելը, ոտը շատ է։ Չեմ ուզում մեկնաբանել։ Ընդհանրապես այս շարժման ես դեմ եմ, չեմ ողջունում։ Որի գլուխը կանգնած է երևի կաթողիկոս Գարեգինը, չէ՞։ Էլը։ Շատ վատ։ Կաթողիկոսին մենակ թուրքերը կարան դիմացը կանգնել, անասուններն լրիվ քրիստոնեական արժեքները կորցրել են, հիմարները իրանց թրքամետ ղեկավարի հետ միասին, ով որը տենց հրամանա տալիս, անասուն են էլի, մարդ չեն։ Եվ ողջունում եմ Բաքրաց Սրբազանի արդար պայքարը, այս շներին երբտի քշեն հայ ազգը խելքի գա, աղջիկ ջան։ Շատ ուրախ եմ։ Չէ, տխուր եմ, որ ոստիկանները նման այդպես այլանդակություններ են անում։ Նամանավանդ կարմիր բերետավոր, սև բերետավոր պետք է գոյություն չունենան, թող արկեն Թուրքիա։ Ադրբեջան կնան, ընդեղի բաներն են, զինվորներն են իրանք, մերը չէ։ Տոլավ արին, դրան բաբշի Հայաստանից պետք լարին։ Շատ վատ։ Ինչու՞։ Որովհետև կաթողիկոս անկախ նրանից կոնկրետով է մնում կաթողիկոս։ Չէ, դա ամեն դեպքում սխալ է, պետք չէր այդպես անել, չի կարելի, ամեն դեպքում Աստծու մարդու դեմ չի կարելի ինչ-որ բան անել, որտեղ Աստված ամեն բան տեսնում է։ Ընդրում եմ էլի ես, ոչ մի արդյունք։ Դա իմ համար շատ զարմանալի երևույթ էր, որ կաթողիկոսը հայոց չկարողանա այցելի Սարտարապատ։ Օյ, ես ընդհանրապես չեմ զբաղվում քաղաքականությամբ։ Ոչ մի ձևով, ես երկրում ոչ մի բան։ Ուրեմն մտածեցին, որ կարող է սադրանք լինի, մտնեն այնտեղ, նա արդեն զորքը զերավարժություններ անում, իսկ կաթողիկոս մտներ, օրտներ, երկուսը միասին պատրաստվեք, ինչ կլիներ, իրենց համար ավելի վատ կլիներ, շատ լավ եղավ, որ հետ տվեցին։ Հացասական, դա ոչ թե կաթողիկոսի անունն էր, դա հայ եկեղեցին էր, աշխարհասփյուռ հայ եկեղեցին է, ոչ ոք իրավունք չունի ոտնձգություն անել նրան նկատմամբ։ Եկեղեցին միշտ եղել է մեր փրկիչը, մեր քաղաքանության արվեստի բոլոր գործիչները եկեղեցուց են դուրս եկել։ Ընդ որ իրենք իրավունք չունեն, իրենց անգրագետալով, որ լին մեր ժան։ Ճիշտ ասած, չեմ հետևում նման բաներին, կներեք։ Շատ վատ։ Սրիկա են այդ ոստիկանները, իրոք սրիկա են, ում հրամաններ են անասուն Փաշինյանի։ Ինքը 2 միլիոնի էլ վարչապետնա ու չի, բայց այդ կաթողիկոսը 10 միլիոն հայերի կաթողիկոսն է, դրան համ հարգել էր պետք, համ ընդառաջել էր պետք, համ էլ ճանապարհը փակել է, սրիկայությունը դա, այդքան դա։ Շատ սխալ հարց է, մի քիչ վրազեմ, շատ սխալ է։